Ռուսաստանն ակնկալում է, որ Հայաստանում ներքահաղական իրավիճակը շուտափույթ կկարգավորվի եւ հույս այտնում, որ այն չի հանգեցնի լարվածության լեռնային Ղարաբաղում։ Այդ մասին այսօր լրագրողներին ասել է փոխարտ գործնախարար Անդրեյ Ռուդենկոն։ Մենք տեղյուն ենք ցողու դիտարկում ենք, որպես Հայաստանի ներքին գործ եւ չենք միջամտում այդ գործընթացներին, որևէ կողմի չենք աջակցում։ Ուզում ենք, որ իրավիճակը որքան հնարավոր է արագ կայունանա։ Դրանից կշահեն բոլորը, այդ թվում Ղարաբաղյան ղեկավարումը ասել է ռուսաստանի փո գորց նախարարը հարցին կարող է հայաստանի ներքահաղաղական ճկնաժամը հանգեցնել Ղարաբաղում նոր սրացման Ռուդենկոնն ասել է մարտիկովքեր դրանով զբաղվում են սխալ են հաշվարկում բոլոր հնարավոր սցենարները Ադրբեջանի զինուժը հայտարարտ շափած լայնամասշտաբ զորավարություններ կանցկացնի 10 հազար զինծառայողի մասնակցությամբ, հայտարարել է Եկրի պաշտպանության նախարարությունը, դրանց հաղորդագրության կը մեկնարկեն մարտի 15-ին եւ կշարունակվեն 4 օր՝ մոտ 100 միավոր տանկերի եւ այլ զրահատեխնիկայի հրթիռային համակարգերի օթույժի եւ անօթաչու թրչող սարքերի ներգրավմամբ։ Վարժանքները կանցկացվեն Լեռնային դժվարին ռելիեֆ ունեցող տարածքներում, աշադրության կենտրոնում կլինի զորքերի կառավարումն ու նրանց autonaktsian bartsratsumə, inchpes nayev kə məshakven hakəahabekchakan gorzogutyunner yev paykari mijotsner, aporini zinvats khmbavorumneri dem asvats e aderbajani pashtvanutyan nakharutyan taratsats hagortagrutyan mech. Բաքուի ժամանել Եվրամիության հարավային Կովկասի հարցերով հատուկ հանձնակատար Տայվո Կլարը երրորդ այցի ընթացքում Եվրոպացի Բարձրաստիճան դիվանագետը մտադիր է Ադրբեջանի իշխանությունների հետ քննարկել Ղարաբաղյան պատերազմի հետևանքները տարածաշրջանում ստեղծված իրավիճակն ու երկկողմ հարաբերությունները Անցած ամիս Կլարը ելել էր Հայաստանում եւ Կարավարության հետ հանդիպման ընդգծել որ Եվրամիությունն աջակցում է Մինսկի խմբին եւ պատրաստ է սատարել բանակցությունների ակտիվացման նաեւ զեվաչապով Ազատությանը տված հարցազրույց քի խմբի համանախագահների առաջնային խնդիրներից է ոչ միայն կողմերին մեկ սեղանի շուրջ նստեցնելը այլև մտքի հնարավորությունը լեռնային Ղարաբաղ հայական հիմնե համարում լրատվամիջոցների հրաապարակումները որոնց համաձայն Յունիսեֆի հայաստանյան գրասենյակի ղեկավար Մարիան Քլարկ-Հաթինգի ճշտոնավորումը դադարեցվել է լրտեսության շուրջ մեгаդրանքների պատճառով լրտեսական մեгаդրանքները հիմք չունեն եւ ես վճռականորեն աջակցում եմ նրան հայտարել է Մակի գլխավոր քարտուղարի խոսնակ Ստեֆան Դյուժարիկը 3 տեղ ունեցած ճեպազրույցի ժամանակ հայաստանի արտգործնախարարությունը հայտարել է թե հայկական կողմի համար քննប្រահույց է եղել Մարիան Քլարկ-Հաթինգի կողմից իրականացման գործում թերացումները եւ ոչ համագործակցային աշխատելաոճը Ադրբեջանի եւ Մեծ Բրիտանիայի օկտին ներտեսության մեգադրանքները տարածվել էին մամուլում այդ թվում ռուսական լրատվամիջոցներում որոնց սակայն Հայաստանի կառավարությունը չեր հաստատել Միամայն զինվորականությունը խոզարկությունները սկսել ամենամեծ քաղաքում Յանգոնգում ձերփակալելու երկաթուղայիններին, որոնք գործադուլ են հայտարարել Պետերվարի սկզբին տեղի ունեցած ռազմական հեղաշրջման դեմ։ Օրվա երկրորդ կեսին ըստ ըստիկանության կըրքին ուժ ու հրազանակիր առել բողոքի ցույցերը ցրելու համար ընդհանուր արմամ պարտենավելիքան 1 ամիս շարունակվող բռնաճնշումների ընթացքում ձերփակվել է 2000 սպանվել ավելի քան 60 ցուսարար։ Մինչ այդ մակյան վտանգության խորհուրդը 3 Նյու Յորքում չի հաջ ընդունել Միャնմայի հարցով, որը նախատեսում էր դատապարտել ռազմական հեղաշջումը կողերանում զինվորականներին զսպվածություն ցուցաբերել եւ սպառնում հավելյալ քայլեր ձեռնարկել, եթե այդ կողերն անտեսվեն։ Մեծ Բրիտանիայի հեղինակած փաստաթուղթը մերժել են Չինաստանը, Վիետնամը, Հնդկաստանն ու Ռուսաստանը։ Հաղորդում է France Presse հղումանելով իր դիվանագիտական աղբյուրին რომიប៉ապը Իրաք կատարած պատմականայից հետո կոչ արել դաթարացնել զենքի վաճառքը Ահաբեկիչներին ընդգծելով տարիների վեր պատերազմների եւ Ահաբեկությունների tirax-ում հայտնված այդ երկրում, վերջապես հույսի նշաններ են իհայտ եկել թե մոհամեդականների թե քրիստոնյաների համար։ Անցած շաբաթավերջին 84-ամյա հովապետ айցելել էր Մոսուլի քանդված տներ ու եկեղեցիներ, որոնք տարիներ առաջ հայտնվել էին իսլամական պետության Ահաբեկիչների tirax-ում, ովքեր են նրանց զենք վաճառել, ովքեր են այսօր զենք վաճառում նրանց, որ այնահեղությունն Ի նոմ։ Սա հարց է, որin կուզե ինչ որ մեկը պատասխան տար։ Մենք պետք է դիմակայինք ոչ թե պատերազմելով, այլ եղբայրությամբ։ Դա Մարտահրավեր է ոչ միայն Իրաքի ու հակամարտություններ ունեցող միուս տարածաշրջանների, այլև ի վերջո ողջ աշխարի համար։ Այսօրվա իրեգործում ընդգծել է կաթոլիկ եկեղեցու հովապետը։